Բարի օր, դուք դիտում եք ՄԱՀԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Ժնևում արտաքին գործերի նախարարի քննարկած գլխավոր հարցերից մեկը Վրաստանի բռնագրաված շրջաններում տիրող իրավիճակն էր։ Էլիա Դարչյաշուին ելույթ ունեցել ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 52-րդ նստաշրջանի շրջանակներում, որի ընթացքում կենտրոնացել է Վրաստանի որպես մարդու իրավունքների խորհրդի նորընտիր անդամի առաջնահերթությունների և բռնագրաված շրջաններում հումանիտար իրավիճակի վրա։ Նախարարն ուշադրության է հրավիրել միջազգային հանրության միասնական ջանքերի կարևորության վրա, ապահովելու, որ Ռուսաստանը կկատարի իր պարտավորությունները, այդ թվում 2008 թվականի օգոստոսի 12-ի զինադադարի մասին համաձայնագիրը։ Իր ելույթի ժամանակ Էլիա Դարչյաշուին խոսել է նաև Ուկրաինայում շարունակվող պատերազմի ծանր հումանիտար հետևանքների մասին։ Ժնև կատարած այցի ընթացքում արտաքին գործերի նախարարը հանդիպել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատար Վոլկեր Թուրքի հետ։ Զրույցի ընթացքում շոշափել են մարդու իրավունքների խորհրդին Վրաստանի անդամակցության կարևորությունը, ինչպես նաև Վրաստանի բռնագրաված շրջաններում ստեղծված իրավիճակը մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից և ՄԱԿ-ի դերը։ Այդ հարցը միջազգային օրակարգում պահելու առումով նախարարը նաև հանդիպել է պորտուգալացի պաշտոնակցի և ԱՄՆ պետքարտուղարի մարդու իրավունքների պաշտպանության և աշխատանքային հարցերով օգնականի հետ։ ԱՄՆ դեպարտամենտի ներկայացուցիչ Նեդ Փրայսը մտահոգություն է հայտնել ժողովրդի ուժի նախաձեռնած օրինագծի վերաբերյալ։ Նա նշել է, որ Վրաստանի խորհրդարանում նախաձեռնած օրինագիծը կխոչընդոտի Վրաստանի քաղաքացիների անկախ ձայնը։ Մենք հավատում ենք, որ նման օրենքը կարող է պոտենցիալ կերպով խաթարել Վրաստանի եվրոատլանտյան ինտեգրումը և եվրոատլանտյան նկարտումները, հայտարարել է Նեդ Փրայսը։ Իսկ խորհրդարանական հանձնաժողովներում մեկնարկում են ժողովրդի ուժի մշակած երկու օրենսդրական նախաձեռնությունների քննարկումը։ Օտար երկրազդեցության թափանցիկության մասին Վրաստանի օրինագծից հետո ժողովրդի ուժ շարժումը երեք բյուրոյի նիստում ներկայացել է ամերիկյան օրենքի ճշգրիտ անալոգը, ստորագրվել է նաև քննարկումների ժամանակացույցը։ Իսկ մինչ այդ իշխող թիմի հետ տեղի են ունեցել փակ խորհրդակցություններ, որտեղ կողմերը պայմանավորվել են, որ առաջին ընթերցումը սկզբունքորեն կաջակցան երկու օրինագծերին, այնուհետև երկու փաստաթղթերն էլ կուղարկվեն Վենետիկի հանձնաժողով արագացված կարգով եզրակացություն ստանալու համար։ Երկու օրինագծերի տեքստն արդեն հայտնի է։ Ըստ վրացական տարբերակի, Վրաստանում ստեղծվում է օտարերկրյա ազդեցության գործակալների ռեգիստր, որում կներառվեն այն հասարակական կազմակերպությունները և երրորդ հատվածի ներկայացուցիչները, որոնց բյուջեն ավելի քան 20%-ով ֆինանսավորվում է արտերկրից։ Փաստաթուղթը չի վերաբերում ֆիզիկական անձանց և օրենքի ընկին չհամապատասխանելը պատժվում է միայն վարչական կարգով, իսկ ամերիկյան տարբերակի ճշգրիտ անալոգը վերաբերում է բոլորին, այդ թվում ֆիզիկական անձանց, և ներառում է քրեական պատասխանատվություն մինչև 5 տարի ժամկետով ազատազրկում։ Ընդդիմադիր սպեկտրը չի աջակցում ներկայացված օրինագծերից ոչ մեկին։ Վրաստանում Եվրամիության դեսպանը Եվրամիության անդամ երկրների անունից արդարադատության նախարարին է ներկայացրել Միխայել Սաակաշվիլու վերաբերյալ պաշտոնական դեմարշ։ Հանդիպմանը Եվրամիության դեսպանի հետ մասնակցել է Վրաստանում Շվեդիայի դեսպանը։ Դեմարշը վերաբերում է Միխայել Սաակաշվիլու առողջական վիճակին և արտահայտում անդամ երկրների մտահոգությունը։ Հանդիպմանը լսել են պաշտոնական դիրքորոշումը, թե ինչ է անում կառավարությունը դատապարտյալների առողջության և իրավունքների պաշտպանության առումով։ Արդարադատության նախարար Ռատի Բրեգաձեն իր սոցիալական էջում անդրադարձել է Եվրամիության դեսպանի հետ հանդիպմանը։ Նրա խոսքով հանդիպմանը որևէ քննարկում չի եղել Միխայել Սաակաշվիլու ատերկիր, հատկապես որևէ կոնկրետ երկիր տեղափոխելու մասին։ Ես հարգում եմ լրատվամիջոցների ազատությունը, բայց հանրությունը պետք է պատշաճ կերպով տեղեկացված լինի, գրել է Ռատի Բրեգաձեն։ Միխայել Սաակաշվիլու նկատմամբ Եվրամիության դեմարշն ի սկզբանե արգելափակել է Հունգարիան, որը Լեհաստանի և այլ երկրների ճնշման արդյունքում փոխել է իր դիրքորոշումը։ Տեղեկությունը տարածում են լեհական լրատվամիջոցները։ Փետրվարի 10-ին Եվրամիության գագաթնաժողովում Լեհաստանի վարչապետ Մատեոշ Մորավիեցկին ասել էր, որ Լեհաստանը պատրաստ է բուժման համար ընդունել Միխայել Սաակաշվիլին։ Մենք վախենում ենք, որ Վրաստանում նրա հետ ամենավատը կարող է պատահել, գագաթնաժողովի ավարտից հետո հայտարարել է Լեհաստանի վարչապետը։ Ինչպես հայտնում է Լեհական ռադիոն, Եվրամիության բոլոր երկրները պատրաստ էին ստորագրել Լեհաստանի նախաձեռնած բողոքի ակտը, բացառությամբ Հունգարիայի, որը վերջում փոխեց իր դիրքորոշումը։ Եվ այս օրվան վերջում Ուկրաինան կկարողանա լիարժեք պաշտպանել երկինքը միայն այն ժամանակ, երբ իր գործընկերների հետ հարաբերությունում վերանա ավիացիոն տաբուն։
Այս մասին նրա մնորյա տեսահաղորդում ասել է Ուկրաինայի նախագահը։ Ըստ վերջինիս անցած օրվա ընթացքում Ուկրաինան հարձակման է ենթարկվել իրանական անօթաչու թռչող սարքերի կողմից։ Չնայած ուկրաինական ուժերը խոցել են անօթաչու թռչող սարքերի մեծ մասը, հարվածները այնուամենայնիվ հանգեցրել են զոհերին։ Վոլոդիմիր Զելենսկին նշել է, որ Ուկրաինային անհրաժեշտ է ժամանակակից ավիացիա, հակաօդային պաշտպանությունը լիարժեք գործունակ դարձնելու համար։ Այս պահին ամենածանր իրավիճակը ստեղծվել է Բախմուտի ուղությամբ, ասել է Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Աննա Մալիարը։ Նրա խոսքով հակառակորդը զգալի կորուստներ է կրում և ամենօր կորցնում է 600,000 զինվոր։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով Ռուսաստանը միևնույն ժամանակ ընդլայնում է իր ուժերի տեղակայումը 5 ուղություններով՝ Բախմուտի, Լիմանի, Ավդեևկայի, Շախտյորսկի և Կուպյանսկի ուղությամբ։ Սակայն ռուսական բանակը մի քանի անհաջող փորձեր է ձեռնարկել հարձակվելու Կուպյանսկի և Լիմանի վրա։ Իսկ Զապորոժիայում ռուսական ուժերը կրակեն բացել 17 բնակավայրերի վրա, Խերսոնի շրջանում էլ հարձակվել են 20 բնակավայրերի վրա։ Այժմ համար նախատեսել ենք այսքանը, մեզ եթերում սպասեք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար։